Բարև բոլորին, Լուսինը անցնում է խոյի նշան։ Ապրիլի 7-ից ժամը 12:25 րոպեից մինչև ապրիլի 9-ը ժամը 12:24 րոպե։ Մենք կանգնած դիրք ունենք և ապրիլի 7-ին, և ապրիլի 9-ին։ Ապրիլի 7-ին Լուսինը կանգնած կլինի ժամը 12:27 րոպեից մինչև 15:25 րոպե։ Իսկ ամսի 9-ին Լուսինը կանգնած կլինի առավոտյան 06:39 րոպեից մինչև 15:23 րոպե։ Լուսնի կանգնած դիրքի ժամանակ ոչ մի կարևոր գործեր աշխատեք չանել, որովհետև ամեն ինչ կանգ է առնելու, ոչինչ առաջ չի գնա։ Լուսինը խոյում դա Մարսի տունն է, պատերազմի և պայքարի տունը։ Երբ Լուսինը մտնում է խոյ նշան, դա նշանակում է տղամարդկային սկզբունքներ։ Նրանք ավելի են արիանում, գործում են ավելի արագ և հաղթում են։ Մարդիկ դառնում են ավելի վճռական, բաց, համարձակ, ավելի հակված կոնֆլիկտների, կեղծիքի և կռիվների։ Գերակշռում է եսասիրությունը, հակումը դեպի բռնապետություն։ Ուզում են մարդիկ իրենց տիրապետության տակ վերցնեն։ Խնդիրների մեծ մասը հաջողությամբ լուծվում է հարցակման, ճնշման օգնությամբ։ Էմոցիոնալ ռեակցիաները արտահայտիչ են, իմպուլսիվ և կրքոտ։ Համենայն դեպս մի քանի օր հետո շատ հաճախ են զղջում իրենց արարքի համար։ Վարորդները և հետիոտները շտապելուց կարող են ռիսկի դիմել, ուշադիր եղեք ճանապարհներին։ Աշխատանք և կարիերա։ Այսօր ավելի լավ է սկսել այն աշխատանքը, որը կարող է շատ արագ ավարտվել։ Այս օրերը բարենպաստ են այն մարդկանց համար, ովքեր աշխատում են իրավապահ մարմիններում, ոստիկաններ, զինվորականներ և անվտանգության աշխատակիցներ։ Այս քանի օրերը բարենպաստ են նաև ադմինիստրատորների, ղեկավարների, քաղաքական գործիչների, ակտիվ ֆիզիկական աշխատանքով զբաղվողների և մարզիկների համար։ Մյուս կողմից կարող են նաև լինել վնասվածքներ գլխի, ողնաշարի, ձեռքերի և ոտքերի վրա։ Այսօր ավելի հավանական է գողություն և հարձակում։ Ֆինանսներ։ Այսօր ավելի շատ գումար կծախսեք, քան կխնայեք։ Կարող եք շատ հաջող գործարքներ կնքել, եթե անմիջապես վճարեն դրա համար։ Իհարկե, սա երկու օրվա մասնախոսքը։ Մի վստահեք խոստումներին, որոնք հակված չեն փաստաթղթերով, դրանք շատ շուտ կմոռացվեն։ Այս ընթացքում գնված իրերը շատ արագ կմաշվեն, ջնջվում են, ասես այրվում են։ Կարող եք գնալ մեխանիկական սարքեր, դանակներ, տարբեր գործիքներ, որոնք կարող են լինել սուր, նաև մեքենա կարող եք գնել։ Իհարկե, պետք է հաշվի առնեք, որ Մերկուրին է դեռ ետադարձ։ Սեր և հարաբերություններ։ Հակառակ սերի հանդեպ հետաքրքրությունն այս օրերին ավելի է ուժեղանում։ Տղամարդիկ հակված են ապացուցել, թե որքան առնական են։ Այս օրերին սկսված սիրավեպը կլինի շատ բուրըն, բայց կարճ և փոփոխական։ Հիանալի ժամանակ է սեր խոստովանելու համար։ Եթե դուք մինչ այս չեք համարձակվում ասել ձեր զգացմունքների վերաբերյալ, ապա հիմա շատ ճիշտ ժամանակն է։ Միայն կոպիտ չասեք, թե չեք վախեցնեք։ Ինչպես են երեխաները պահում իրենց, երբ Լուսինը խոյ նշանում է լինում։ Երեխաներն այս օրերին պետք է սովորեն պայքարել, հաղթել և մրցել։ Նրանք հակված են կռիվների, վեճերի, այս օրերին շատ լավ է մրցույթների համար։ Ավելի շատ երեխաներին ֆիզիկական աշխատանք տվեք, որ անեն։ Կարող են ճակատով այս ու այն կողմ բախվել։ Երեխաները կունենան շատ էներգիա, թույլ տվեք դրանք արտահայտեն։ Կարող եք երեխաների հետ լինել շատ խիստ, նրանք կենթարկվեն ձեզ։ Դիետա. Անցանկալի է կծու ուտեստը։ Դիետան պետք է հարուստ լինի կալիումով, ֆոսֆորով, ծովամթերքներով և բուսական թեյերով և իհարկե բանջարեղեններով։ Այս օրերին օրգանիզմը սպիտակուցի կարիք է ունենում։ Կարող եք շատ գտնվել բնության գրկում։ Ավելի հաճախ մաքրեք մաշկը, այս օրերը օրգանիզմը թթվացնի կարիք ևս ունենում է։ Մաշկի խնամք։ Կարող եք մաքրումներ կատարել, մաշկի հարթեցում, պապիլոմաների, գորտնուկների, ներաճած եղունգների հեռացում անել։ Կշերկները չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա դեմքի, մաշկի և մազերի համար։ Նաև հոնքերն ու թարթիչները փորձեք ներկել ուրիշ նյութերով, ոչ ձեր մշտական քսուկներով։ Օգտակար կլինեն գլխամաշկի մերսումները, հատուկ կոլագեն պարունակող էմուլսիաների միջոցով, մազերի հարդարումը։ Ձկների, կարիչների, դեմքի գույնը փոխելու համար կարող եք օգտագործել տաք և սառը կոմպրեսներ։
Խոյերին, աղեղնավորներին եւ առուսներին խորուրդ չի տրվում օգտագործել դեմքի մաքրման այնպիսի նյութ, որում պարունակում է ալկոհոլ։ Ովքեր ունեն լայն ծակոտիներով դեմքի մաշկ, ապա կարող են քսել երիցուկի եւ եղեսպակի բուժիչ նյութեր։ Այսօր բարենպաստ չէ ականջները ծակել։ Եթե մարդիկ կան, որոնց հստակ հետաքրքրի այն օրերը, որոնցում գտնվում է լուսինը որևէ նշանում, ինչ է կարելի անել այգի գործության հետ կապված, կարող եք ինձ առանձին գրել։ Միայն ջերմոցներ կամ այգիներ ունեցող մարդիկ, իհարկե։ Եվ առողջություն։ Այս օրերին կլինեն շատ զգայուն ոտքերի մատերը, կրունկները, գլուխը, ատամները, լեզուն, մկանները, տղամարդկային օրգանը, լեղապարկը, զարկերակները եւ իհարկե արյունը։ Նվազող լուսնի ժամանակ իհարկե վիրահատություններ կարելի են, բայց ոչ այս օրգաններին, որովհետև այս օրգանները ավելի զգայուն են հիմա։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։